Բարև ձեզ, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանուշ Պապյանն եմ, միասին կամփոփենք կարևոր իրադարձությունները։ Նախորդին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած Կիպրոսի Պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասին։ Հայաստանն ու Կիպրոսն անելու են հնարավոր ռազմական և ռազմատեխնիկական համագործակցությանը նոր որակ հաղորդելու և անվտանգային նոր մարտահրավերներին համառորեն դիմակայելու համար, հայտարել է Հայաստանի Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Կիպրոսի Պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասի հետ համատեղ ասուլիսի ժամանակ։ Պալմասն իր հերթին ընդգծել է Հայաստանի և Կիպրոսի ամուր կապերի և համագործակցության առկայությունը։ Կիպրոսը և Հայաստանը տարիներ շարունակ արդեն ձևավորել են բովանդակալից և զարգացող հարաբերություններ ու համագործակցություն անվտանգության ու պաշտպանության ոլորտներում։ Մեր համագործակցությունը ներառում է փոխադարձ այցի ռազմական անձնակազմի ընդհանուր զորավարժություններ և վարժանքներ, ինչպես նաև պաշտպանական գնումների ոլորտը, ասել է Պալմասը, շեշտելով, որ կա նոր, ներուժ, էլ ավելի ամրապնդելու այդ համագործակցությունը։ Այս համատեքստում Կիպրոսի Պաշտպանության նախարարն ընդգծել է համատեղ զորավարժությունների ձևաչափի ընդլայնումը։ Կիպրոսը հաստատակամորեն աջակցում ու սատարում է խաղաղ կարգավորմանը, ասել է Պալմասը։ Հիշեցնենք, որ դեռ 2023-ի հուլիսին Կիպրոսում տեղի էր ունեցել Հայաստան-Հունաստան-Կիպրոս եռակողմ պաշտպանական խորհրդակցություններ, որոնց ընթացքում քննարկվել էին երեք երկրների հետաքրքրությունների շրջանակներում գտնվող անվտանգային մի շարք խնդիրներ և համագործակցության հարցեր։ Կողմերը վերահաստատել էին իրենց պատրաստակամությունը համատեղ քայլեր ձեռնարկելու երեք երկրների պաշտպանական ու ռազմական անվտանգության ամրապնդման ուղղությամբ։ Կողմերը նաև եռակողմ ռազմական համագործակցության տարեկան ծրագիր էին ստորագրել։ Այս տարվա մարտին Հայաստան ժամանեց Հունաստանի պաշտպանության նախարար Նիկոլաոս Դենդիասը, որը խոսել էր Հայաստան-Հունաստան-Կիպրոս հաջող եռակողմ պաշտպանական գործակցության մասին։ Նրա այցից անմիջապես հետո Հայաստան ժամանեց Կիպրոսի արտգործնախարար Կոստանտինոս Կոմբոսը։ Բաքվում անցկացվում է ռազմական արդյունաբերության ADEX 2024-5-րդ ցուցահանդեսը։ Իր ուղերձում Ալիևը նշել է երկրի պաշտպանունակության ամրապնդումն առաջնահերթությունը։ Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն է ներկայացվել, բազմաֆունկցիոնալ GF-17C ինքնաթիռը։ Ադրբեջանի նախագահի պաշտոնական կայքում նշված է գործանիչներն արդեն համալրել են Ադրբեջանի զինանոցը։ Այս թեթև օդանավը նախատեսված է ինչպես ցերեկային, այնպես էլ գիշերային գործողությունների համար եղանակային բոլոր պայմաններում։ Ներկայացնում ենք Ադրբեջանի ռազմաարդյունաբերական համալիրի արտադրանքը ADEX 2024 ցուցահանդեսի ժամանակ օթային ռումբ, Բետապ 250 զրահատեխնիկա, ITX-20X և ITX-15M 60 մմ-անոց ականանետ 2400 մետր կրակելու հեռահարությամբ։ Ադրբեջանը իսպանական մոդուլային Guardian 30 ատրճանակ ունի 30 մմ-անոց դրամաչափ, հրացանի քաշը 3 տոննա է։ Փոքր զենքեր, լազերային զենք, Firefox զենք տեղադրված թեթև զրահամեքենաների վրա, նրա լազերային աղբյուրների հզորությունը 30 կիլովատ է, իսկ քաշը 900 կիլոգրամ։ Այս արտադրանքներից որոնք են, որ կարող են մեզ համար լուրջ գլխացավանք լինել, այս և այլ հարցեր այս պահին տաղավարում քննարկելու եմ ռազմական անվտանգության հարցերով փորձագետ Ավետիք Քերոբյանի հետ։ Պարոն Քերոբյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Քերոբյան, գանք վերջից, այս ընդհանրապես ներկայացված զինատեսակներից կան այնպիսիք, որոնք այսպես գլխացավանք կարող են լինել Հայաստանի համար, թե ոչ։ Ալիևը հայտարարում է շուրջ 1000 տեսակի սեփական զենք արտադրելու մասին, որքանով են սրանք իրատեսական, իրական, թե ավելի շատ այսպես քարոշչական նպատակ ունեն։ Ընդհանրապես այն, ինչ ներկայացվում է ռազմական ցուցահանդեսներում արտադրող երկրների կողմից, ավելի շատ գովազդային և քարոշչական նշանակությունի, քան իրական, արտադրական և ռազմական, բայց պետք է նշեմ, որ Ադրբեջանի ռազմական արդյունաբերությունը վերջին 10-15 տարում բավականին լուրջ ձևափոխումներ է ապրում, տրանսֆորմացիա է ապրում։ Հրետանային զինամթերքի արտադրության մասին են խոսք կրում ժամանակին, իսրայելական արտադրության որոշ հարվածային առաջնահերթությունների արտադրության տեղայնացում, անցյալ տարի Միացյալ Էմիրատներում տեղի ունեցած IDEX 2023-ին Ադրբեջանը առաջին անգամ ներկայացել էր սեփական տաղավարով և բավական խղճուկ, կարելի ասել, սեփական արտադրության
այսպես զինանոցեր, իհարկե այդտեղ այդ տաղավարի ամենամեծ ուշադրության առաջանին Արցախի գրավման եւ 2020 թվականին պատերազմ ունեցած հաջողություններ ներկայացված, ինչ վերաբերում է հենց բուն արտադրտեսակներին, այստեղ պետք է նշենք, որ ադրբեջանական արտադրության սովորական զենքի եւ զինամթերքի մասին է խոսք գնում եւ որևէ տեխնոլոգիական առաջընթաց կամ տեխնոլոգիական թռիչք համեմատ այն զենքերի եւ զինատեսակների, որ Ադրբեջանը արդեն ունի վաղուց զինանոցում, այդպեսին որպես այդպես չի ներկայացված։ Իհարկե մեծ նորություն է JF-17-ների, որոնք համատեղ չինական, պակիստանա-չինական արտադրություն են, դրանց մեծականակ գնումները, որովհետև դա հնարավորություն է տալիս այստեղ քանակը նաև որակական թռիչքի ապահովում անընդհատ օդում ունենալ եւ մեր սահմաններին մոտ եւ սահմաններից հեռու անընդհատ օդում ունենալ հարձակման եւ գործողության պատրաստ օթոր մանավան զինված նաեւ օդ կառավարող հրթիռներով, որը մեր ավիացիայի համար իհարկե ամենամեծ խնդիրն է ներկայացնում։ Պարոն Քերոբյան, բայց միջազգային մամուլում, քանի որ պակիստանյան կործանիչներից խոս գնաց, միջազգային մամուլում բազմիցս է գրվել, որ 1-2 երկիր անգամ գնել են այդ կործանիչները եւ փաստորեն, որոնք իրենց մեծ հաշվով չեն արդարացրել, ավելին խափանումներ են եղել, եթե չեմ սխալվում, հենց այսպես մալմարն էր, որ հետ վերադարձրեց այդ կործանիչները, մինչդեռ ադրբեջանական մամուլը պնդում է կամ գրում է, թե դրանք ավելի լավն են, քան օրինակ Մի-29-ը կամ Սու-25-ը, որն էլի Ադրբեջանն ունի իր զինանոցում։ Դե միանման դա պատրաստում էր օգտագործել իր երկրում երկրի տարածքում գործող ապստամների դեմ, որոնք օթոր չունեն, այսինքն որպես սովորական գրուհային ինքնաթիռ, որը JF-17-ի այսպես հիմնական գործողությունների պլանից դուրս է։ Իհարկե այն կարող է նաև օգտագործվել որպես ռմբակոծիչ, բայց դե հիմնական առավելությունը դրա թեթև մանևրունակ լինելն է, որը օթային մարտերի համար առավել կարևոր է։ Ինչ վերաբերում է խափանումներին, պետք է ասեմ, որ ցանկացած երկրի օթոր ունի պատրաստության որոշակի տոկոս, եւ դա ոչ մի երկրում չի անցնում 80%-ից։ Հա, նույնիսկ Միացյալ Նահանգների օթոժի պատրաստության աստիճանը այս 80%-ից չի անցնում, որոշ ինքնաթիռների մասով դա մինչև 50% է։ Իսկ նույնն է 22-ը եւ 35-ը, ընդհանուր տորմիղը, օթային տորմիղը բավական 100-ին հաստատ մոտ չի, 99-ին էլ մոտ չի, 80-ին էլ հազիվ մոտ լինի, մանավանդ հաշվի առնելով, որ դրանց վերգետնյա սպասարկումը երկար ժամանակ է տևում։ Այստեղ շատ կարևոր է հասկանալ, թե հենց վերգետնյա սպասարկման համար, միջ թռիչքային վերգետնյա սպասարկման համար ինչքան ժամանակ է անցկացված, այսինքն վերահսկվումը, հաջորդ թռիչքին պատրաստումը, զինա նոցի համալրումը ինչքան է տևում։ Ես կարծում եմ, որ մենք կողմնակի տեղեկություններ ենք ընդհանրապես քննարկում, իրական մարտական գործողությունների ժամանակ այդ հենց օթային հակամարտությունների այդ ինքնաթիռները դեռևս չեն մասնակցել։ Տեսեք, քանի որ հիշատակեցի Ղարաբաղական Միացյալ Էմիրություններում նախորդ տարի տեղի ունեցած այդ ցուցահանդեսը, մենք գիտենք, որ Ալիևը սեպտեմբերի 19-ից հետո ռազմական օպերացիա նախորդ տարի, հա, հայտարարեց, որ Ադրբեջանում արտադրված ճշգրիտ զենքի ուրեմն միջոցով են այդ ռազմական օպերացիան իրականացրել, որքանով են այս պնդումները հավաստի, թե սա դարձյալ քարոզչական բնույթ ունի։ Պարոն Քերոբյան, դուք անձամբ եք ընդհանրապես մասնակցել 44-օրյա պատերազմին, անձամբ տեղյակ եք, թե ինչ էր տեղի ունենում ներսում, ընդհանրապես արդյոք այդ հաղթանակը ապահովեցին այդ գերճշգրիտ բնույթի զենքերը։ 2020 թվականին այո, եւ այնտեղ ոչ միայն այս զենքի կիրառումներ, այլ զենքի սպառնալիքը, վտանգը, անընդհատ օդից կախված վտանգը, օդում կախված վտանգը եւ օդից եկող վտանգը, որը եւ հետախուզական միջոցները եւ հարվածային միջոցները կարողանում են մեզ
ճնշած պահել, հա, բայց պետք է նշեմ, որ անցած տարվա սեպտեմբերի իրադարձությունները ընդհանրապես այնտեղ պետք է հաշվի առնենք, որ Արցախի և բնակչության և պաշտպանության ուժերի դիմակայությունը զգալի կերպով կոտրված էր, այլ չեմ խոսում նրա մասին, որ ուղղակի սեփական ռեսուրսների աննպատակ կենտրոնացման պատճառով առաջնագծում կրվող զինվորների ձեռքին կար երևի Արցախում եղած զինանոցի 10% կամ 20% առավելագույն։ Մենք տեսրենք այդ կադրը, ինչպես մեծ քանակի զենք զինամթերք ուղղակի պահեստերում կուտակված, ոչ միտեղ ոչ կրակվել է, ոչ օգտագործվել, եկել հանգիստ կերպով տիրացել են։ Բայց վերադառնալով Ադրբեջանի արտադրության գերճշգրիտ միջոցներին, պետք է նշեմ, որ դրանք հիմնականում արտերկրյա տեխնոլոգիաների տեղայնացում են, իհարկե չի կարելի նվազեցնել նրանց դերը, և պետք է նաև ուշադիր լինենք այն ձևին, որը Ադրբեջանը դա ներկայացնում է, ուղիղ կերպով ուղեկցվում է ռազմական սպառնալիքով։ Իսկ այն ամենը, ինչ ներկայացվում է Ադրբեջանի կողմից որպես պաշտպանունակության կամ ռազմական հզորության, ուղիղ կերպով ուղեկցվում է մեր նկատմամբ ռազմական սպառնալիքով, և դա չի կարելի չընկալել որպես քարոշություն առաջին հերթին ուղղված սեփական լսարանին, որ տեսեք մենք պատրաստ ենք, դա և ռազմատենչության ոգին, և ռազմական ոգին։ Եվ Հայաստանին են մեղադրում, զինվելու։ Բնականաբար, և Հայաստանին անդդ մեղադրում են, և դա չեն էլ թաքցնում, որ պատրաստ են ցանկացած պահի որպես պատերազմի շարժառիթ օգտագործեն։ Միևնույն ժամանակ սեփական բանակի լայնածավալ տրանսֆորմացիաներ իրականացնում, հայտարարում են, որ սովորական հետևակայլևս չպետք է ունենան, հազարների է անցնում կոմանդոն, հատուկ պատրաստության զորքերը մի քանի հազար են կազմում, և հաշվի առնելով, որ Ադրբեջանը մեր սահմանների ամբողջ երկայնքով ճանապարհներ է կառուցում, այդ մի քանի հազարը կարող է մի տեղում կենտրոնացվի և փորձեն դրա այդ եղանակով հարց լուծել առանց մեծածավալ ռազմական էսկալացիայի։ Մենք պետք է դրան իհարկե պատրաստվենք, այ բայց նաև պետք է պատրաստվենք դիմակայելով ոչ միայն ուղիղ կերպով ներկայացվող սպառնալիքը, այլ այն սպառնալիքը, որը որ իր մեջ գրում է Ադրբեջանի կողմից արտերկրից մեծածավալ և մեծաքանակ ներգրումները։ Չնայած մենք տեսանք նաև հետաքրքիր տեղեկատվություն, որ զգալիորեն կրճատվել է հաջորդ տարվա համար նրանց այսպես պաշտպանության ոլորտում բյուջեն, մի քանի անգամ կրճատվել էր, պարոն Գերեգին։ Դե ես կարծում եմ, որ չէ, դա այդպես չէ, Ադրբեջանը միջոցների պակաս չունի, սպիտակ և սպիտակ փողի, և սև փողի, հա, և բաց փողի, և փակ փողի, և ցանկացած կերպ կարողանում է օգտագործել իր ռեսուրսները, և ավելին ասեմ, ի տարբերություն մեզ, նպատակների համար միջոցներ չեն խնայում, և իրենց պատմությունը մենք վատում ենք մեր միջոցները, մենք իրականում մեր միջոցները և մեր ամենաթանկ ռեսուրսը ժամանակը ուղղակի կերպով վատում ենք։ Իսկ այն զենքը, որ ձեռք է բերվում, պարոն Քերոբյան, դե զենք ձեռք բերելը պետք է նաև ուղեկցվի քաղաքական կամքով, հա, որը որ ուղղակի կերպով բացակայում է, ավելին հայտարարվում է դրա բացակայության մասին, ավելին ասեմ, մեր զինվորական խավը այսօր նստած անգործ կերպով երազում է այսպես կոչված չակերտավոր խաղաղություն, որ ոչ մի բան չլինի, ոչ մի կրակոտ չլինի, այն դեպքում, երբ որ իրենք իրենց ուղիղ սահմանական պարտականությունները ամեն օր խախտում են, այսինքն տարածքային ամբողջականության վերականգնման գործառույթը իրենց արշիվ չեն դրել և չեն իրականացնում այդ գործառույթը։ Պարոն Քերոբյան, Կիպրոսի պաշտպանության նախարարն էր Երևանում, երեք վստահաբար տեսել եք նաև պաշտպանության նախարարի հետ համատեղ հանդիպում ասուլիսը, և անդադ շեշտվում էր երկու երկրների ռազմական փոխգործակցության խորացման կարևորությունը, անհրաժեշտությունը, նորից խոսվեց ընդհանրապես այսպես Հայաստան, Հունաստան, Կիպրոս այդ հիրակողում համաձայնագրի ընդլայնման անհրաժեշտության մասին, ընդհանրապես Հայաստանը ինչ կարող է սպասել Կիպրոսից այս առումով, ռազմական համագործակցության ինչպիսի հնարավորություններ է ընձեռում Կիպրոսում։ Դե բնական է, որ Հունաստանի և Կիպրոսի հետ մենք պետք է ունենանք ընդլայնված և հնարավորինս լայն ռազմական և ռազմատեխնիկական համագործակցություն, հաշվի առնելով, որ
համարյա միատեսակ սպառանլիքների ենք դիմակայում։ Թուրքիան չի թաքցնում իր էքսպանսիոնիստական մտադրությունները Կիպրոսի նկատմամբ, այսինքն 74 թվականից 50 տարի արդեն անցել բռնազավթել է Կիպրոսի 1/3-ից ավելին, ոչ մի վերադարձի եւ ոչ մի բանակցությունների մասին խոսք չի գնում, անընդհատ ռազմաճնտենչ հայտարարություններ են արվում, Թուրքիան անընդհատ սպառում է մերձափնյա հունական կղզիները հետ գրավելու, այսպես ասած չակերտավոր հետ գրավելու մասին, այսինքն մենք գործ ունենք ռազմատենչ հարևանի հետ, որը չել թաքցնում իր ռազմատենչությունը, չել թաքցնում ռազմական ուժով իր քաղաքական կամ տարածքային հարցերը լուծելու մտադրությունը։ Եվ Կիպրոսի եւ Հունաստանի հետ մեր ուղակի բնական պարտականություն է զարգացնել ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցությունը։ Այս շում դեռևս 2019 թվականին Կիպրոսի պաշտպանության նախարարն է եկել, այսինքն սանցան պրոյեկտներն իրենց պատվիրակությունը հայկական ռազմավարական ընկերություններ են այցելել, այն ժամանակ խոսակցություն կար հակոթային պաշտպանության համակարգեր արտահանել Կիպրոսը իրենց տարածքը հաշվի առնելով, տարածքային առանձնահատկությունները հաշվի առնելով շատ լավ կարող էր կիրառվել, բայց ինչ-ինչ պատճառներով ընդհանրապես մինչև եւ արտաքին քաղաքական գերատեսչության եւ պաշտպանության նախարարության իներտության, пассивության պատճառով դա զարգացում որպես այդպես ինչ չստացավ, բայց մյուս կողմից էլ եթե նայենք Հունաստանի հետ ուղղությանը, որը դեռևս 1999 թվականից ռազմատեխնիկական համագործակցություն զարգանում է իդեմս ԼՏՊ-ի հայ-հունական համատեղ ձեռնարկության, այս վերջերս շատ բացասական քայլեր այդ ուղղությամբ կատարվեցին, հայկական բաժնի մասի տեր լազերային տեխնիկա փակ բաժնի տիրական ընկերությունը լուծարվեց, միացվեց Երևանի մաթեմատիկական մեքենաների գործարան ընկերությունը, ելի նույնպես պետական ձեռնարկությունը, բայց դա շատ վատ մասին խոսել ենք, շատ վատ մեսիջը, այո, շատ վատ մեսիջը հունական գործընկերներին, հայկական կողմի մտադրությունների լրջության բացակայության մասին։ Փոխանակ զարգացնենք այդ համագործակցությունը, մենք այդ համագործակցությունը իջեցնում ենք ավելի ու ավելի ցածր։ Պարոն Քերոփյան, ի վերջո Հայաստանը անընդհատ խոսում է խաղաղության պայմանագրից, պատերազմ չցանկանալուց եւ այլն, եւ ամեն ինչ անում է, որ այդ պայմանագիրը կյանքի կոչվի, վարչապետն էլ նշում է 13 կետերի հետ կապված երկու երկրների այսպես համաձայնության, կոնսենսուսի մասին, որքանով ենք մենք այսօր այդ ռազմական էսկալացիայի հնարավորությունը չեզոքացրել։ Մի կողմից խոսում ենք այսպիսի հնարավորությունների մասին, մյուս կողմից հիշում ենք արտաքին գործերի նախարարության վերջին ամիսների հայտարարությունը, որտեղ նշվում էր, որ COP29-ից հետո Ադրբեջանը հնարավոր է գնա ռազմական էսկալացիա։ Դե Ադրբեջանը ռազմական էսկալացիա իր մտադրությունը երբեք չի թաքցրել, եւ այն ինչ այն ձևերը, որ նրանք ամրանում են մեր հողի վրա, հա, այսինքն եւ Ջերմուկում եւ Արտենեսում, այսինքն իմ անձամբ իմ աշխով եմ տեսել ինչ կերպ են իրենք ամրանում Հայաստանի օկուպացված, Հայաստանից օկուպացված տարածքների վրա, ցույց է տալիս մի իրենց խաղաղության, ընդհանրապես մտադրության բացակայությունը, եւ խաղաղ կերպով որևէ կերպով խաղաղ համակեցության բացառումը։ Ինչ վերաբերում է մեր կողմից այսպես չակերտավոր խաղաղության մասին խոսակցություններին, որովհետև այդպիսի խաղաղություն չի լինում, երբ որ միայն դու ես խաղաղության ձգտում, իսկ թշնամիներ հետ հակառակն են անում, ամենքեր պատրաստվում են հաջորդ ռազմական էսկալացիա եւ ավելին դրանով սպառնում են, ես կարծում եմ, որ խաղաղության պայմանագրի մասին խոսակցությունները ուղղակի ավելորդ են։ Բացատրեմ ինչու։ Մենք ուղղակի չենք էլ պատրաստում այդպիսի խաղաղությանը, հա, որևէ տեսակի խաղաղությանը չենք պատրաստում, որևէ տեսակի խաղ համակերպության չենք պատրաստում բացառությամբ դրա մասին հայտարարելուց։ Մենք ոչ մի կերպ բնակչությունը չենք պատրաստում թեկուս տարերային աղետների դիմակայությանը, չեմ ասում պատերազմի սպառնալիքի դիմակայությանը, հա, մենք ոչ մի կերպ չենք ներգրավում բնակչությունը լայն առումով, չենք ներգրավում պաշտպանական գործառույթներին։ Մենք շարունակում ենք կարծել, որ միայն բանակի համար X գումար հատկացնելով դա կարելի պաշտպանությունը ապահովել։ Խաղաղության կարելի հաստատ պաշտպանությունը 100% ապահովված լինելու պարագայում միայն։ Եվ այդ խոսակցությունները, որ 13 կետի հոդվածի տեքստը համաձայնացված է, մնացել է 3-ը, 2-ը հանել են թողնենք եւ այլն, բայց հռետորաբանությունը անընդհատ սրվում է, հա, այսինքն Ադրբեջանի կողմից անընդհատ մեջ են վերվում նորանոր պահանջներ, եւ այս պարագայում խոսել, նույնիսկ խոսել համաձայնեցված հոդվածների մասին, դա ես կարծում եմ, որ սեփական ժողովրդին թմրանյութով կերակրելու նման է,
նման մի բան է, ավելին ասեմ, մենք բազմիցս ականատես ենք եղել Ադրբեջանի կողմից վստահաբար ճիշտ խոսելուն, հա, մի գուցե, ասենք պատերազմի ժամանակ մի փոքր շուտ էին խոսում, ասենք հադրութի գրավելու մասին կամ ջրականի գրավելու մասին կամ Շուշի հաստելու մասին, հա, բայց շուտ էին խոսում այն իմաստով, եւ ես ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, որ թուրք գեներալները եւ ադրբեջանցի գեներալները ուղղակի հաջորդ օրվա զեկույցը բերում էին մի փոքր ավելի շուտ, մի գուցե բյուրոկրատական ինչ որ պահեր հաշվի առնելով, իսկ Ալիևը միանգամից կարդում էր այդ զեկույցը, հաջորդ օրը տեսնում ենք, որ նախորդ օրվա զեկույցը արդեն հողի վրա իրականություն է դարձել, այնքան իրանք վստահ են իրենց պլանավորման միջոցների բավարարության, ձեռնարկված գործողությունների արդյունավետության մեջ։ Պարոն Քերոբյան, ի վերջո 4 տարի է անցել, մենք ուզում ես պատրաստվել խաղաղության, պատրաստ եղիր պատերազմի, այդ լուզունգը անդադ լսում ենք, բայց եթե ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի, բայց ստեցյան այս առումով բավարար քայլեր չենք անում, այսպես անվտանգությունը դիվերսիֆիկացնելու, այսպես բավարար զենքեր ձեռք բերելու։ Միայն զենքի մատակարարումը դիվերսիֆիկացիայով հնարավոր չէ հաստատ պատրաստության։ Կա պաշտպանական, ընդհանրապես ռազմական անվտանգության համակարգի արդիականացման եւ ընդհանրապես ձևափոխման։ Մենք չենք կարող թույլ տալ, որ զինվորը կռվի, երբ որ մեջքի հետեւ քաղաքացիական բնակչությունը փախնում է։ Հա, քաղաքացիական բնակչությունը չի փախնի միայն մի դեպքում, եթե ինքը ունի մասնակցելու իր գործառույթը պարտականությունը, հստակ գիտակցում է իր անելիքը, մարզված է, տիրապետում է տեղին տարածքին մարտավարական գործողությունների պլանին եւ կարող է եւ ցանկություն ունի կանգնել իր հողի վրա, պայքարել իր հողի համար։ Մենք այսօր տեսնում ենք հակառակը, իշխանությունները անընդհատ բնակչությունը տեղի մանավանդ սահմանամերձ բնակավայրի բնակչությունը ահաբեկում են պատերազմի վտանգով, ահաբեկում են, չգիտեմ, սեփական նույնիսկ իշխանական լծակների կիրառումով, ձեր հողի դիմաց փոխհատուցում չենք տա, եթե չհամաձայնվեք այս կամ այն պահանջները, իվան իվան ահաբեկելով սեփական բնակչությունը հնարավոր չէ հասնել խաղաղության, դա ուղղակի անհնարին բան է, ներքին խաղաղություն, ներքին համաձայնության միջավայր պետք է ձևավորվի, որպեսզի կարողանաս ինչ-որ բանի հասնես։ Խաղաղության մասին չենք խոսում, ինչ-որ բանի մասին ենք խոսում։ Եվ այս տեսանկյունից պետք է լի անդրադառնալ, մենք այս տաղավարում շատ ենք անդրադառնում այդ հարցին, համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգի անհրաժեշտության մասին, որը մանավանդ այս պայմաններում, երբ որ հարևան երկրների ղեկավարները անընդհատ սպառնում են մեզ, անընդհատ ուժի կիրառման սպառնալիքով դրդում կամ չգիտեմ պարտադրում են մեզ խոսել խաղաղության մասին, ոչ թե պատրաստվել այդ խաղաղությանը, հա, անընդհատ մենք տեսնում ենք լրիվ հակաքայլեր իրական համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգի ներդրման։ Դրա մասին էս վերջերս նույնիսկ խոսվեց ամենաբարձր մակարդակով իշխող ուժի կողմից Հայաստանի Սփյուռք գագաթնաժողովի ժամանակ, բայց բացառությամբ ինչ որ պատկերը սալիկի, հա, պրեզենտացիա ինչ որ էջի, որևէ քայլ չի արվում, չի կատարվում։ Միայն խոսում է սրա մասին, ընդ որում ես ասեմ, որ այդ եզրույթը սեփականաշնորելով իշխանությունը նույնիսկ փորձում է այդ կարող ուժերին, այն ուժերին, որոնք որ լծված են այդ համակարգը ստեղծելու, այդ համակարգներ դնելու, փորձում է այդ ուժերին հիասթափեցնել, փորձում է այդ ուժերից նախաձեռնությունը վերցնել եւ իրականում հետո ոչ մի բան չի անելու։ Առավել քան վստահ եք։ Այլ գործողության այլ պլան չեմ տեսնում ներկայ իշխանությունների կողմից։ Շնորհակալ եմ պարոն Քերոբյան զրույցի համար, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի անվտանգության հարցերով փորձագետ Ավետիք Քերոբյանի հետ, կվերադառնանք առաջադեպ դադարից հետո։ Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան,
Ստորագրում են։ Սիրանում չունեմ երկու շաբաթ գրամ հանգստանալու։ Շևջան, ամեն ինչ արել ենք ալֆավիտին համապատասխան։ Սենց որ նայում եմ, դուք այդ ուղերը միջև երբ ձեն եք սովորել։ Ես ինչան այդ ծակումով կապել մետ լախ եք բերել։ Շևջան, կսեմ ֆիրմա կապել է։ Լսի այն 1.50 մ, ֆիրմե, քույկու բոյնա։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Իդեալ համակարգից ձեր բերեք բարձրակարգ և նորավոչ կերամիկական սալիկների նշված տեսականին։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Ֆիրմա Սալիկ է սա։ Սալիկ, ուրեմն Իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետն էլ իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբե թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Ինչու ֆիլմեր, սերիալներ դիտելու համար հենց Arflix։ Օրինակ, ցանկանում եք դիտել Բախում, Տանդեմ կամ Դասամիջոց սերիալները եւ չգիտես ինչու նաեւ փնտրում եք այդ կոնտենտը գողացող կայքերից կամ էջերից, չգիտակցելով, որ դրանք հենց Arflix-ի արտադրանքն են եւ դրանք դիտել է պետք հենց Arflix-ի արտակներում։ Եվ հետո զարմանում եք, որ ձեր մեյլը կամ տվյալները հայտնվում են ինչ որ սև ցուցակներում եւ ենթադրենք նույնիսկ մերժվում եք, երբ դիմում եք վիզայի համար, չհասկանալով պատճառը։ Կամ ունենում եք այլ հնարավոր խնդիրներ, քանի որ Arflix-ի կոնտենտը գողացող էջերն ու կայքերը արդեն գտնվում են կիբեր հանցագործությունների դեմ պայքարող հաստատությունների տիրույթում եւ ընթացող քննությունների եւ դատավարությունների արդյունքում այդ ձեղծարարների տվյալների բազան ամբողջությամբ հայտնվում է նաեւ համապատասխան ներքին եւ միջազգային հետաքննող մարմինների մոտ։ Ինչ է, ափսոսում եք, որ 2500 դրամ նոր սերիալներ եւ ֆիլմերը որակով դիտելու համար։ Ինչ է, ցանկանում եք դիտել, բայց չվճարել եւ չզարգացնել ֆիլմ արտադրությունը։ Հուսանք, որ ոչ։ Հուսանք, որ նրանք, ովքեր դեռ չեն գնահատում Arflix-ի հսկա թիմի աշխատանքը եւ անբարոյ կերպով գողացող էջերի օգտատերերի խրախուսում են, արդեն հիմա, հենց այս պահին, կասեն ոչ գրպան մտնողներին, կասեն այո որակին, կասեն այո հարմարավետությանը եւ օգնելով բարձ ավելվածից մեկ հպումով, արագ ու որակով կարող են դիտել սերիալները կամ ֆիլմերը։ Կասեն այո Հայաստանին եւ օրենքի ուժին, կասեն այո Arflix-ին եւ վճարելով ամսական չնչին գումար հնարավորություն կտան ու կմասնակցեն նոր հայրենական ֆիլմերի եւ սերիալների շահունակական արտադրության։ Ներբեռնիր Arflix բոլոր հաղթակներից կամ այցելիր arflix.com։ Ժամանակն է կոնտենտը դիտել արժանապատիվ եւ քաղաքակիրթ եղանակով։ Իդեպ, շնորհակալ ենք Arflix-ի հազարավոր բաժանորդներին։ Շնորհակալ ենք, որ գնահատում եւ միանում եք մեզ հստակ իմանալով, որ հետաքրքիր է լինելու միշտ։ Թարմ օպերատիվ, անաչառ բազմակողմանի վերլուծված ու վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք։ Մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը, եվրոպական միությունը։ Մեզ չեն սիրում Ռուսաստանում եւ Բելարուսում, ու դա ոգևորում է մեզ։ Մեր ուժը 500,000 YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը։ Ձեր հավանումն ու բաժանորդագրությունը հնարավորություն կտան բազմապատկել մեր տեսանելիությունը եւ հասանելիությունը։
Այդպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։ Ամունդի ԱԳԲԱ ընկերության 10 տարվա ձեռքբերումներն ու նոր նախաձեռնությունները ամփոփելու համար Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում հյուրընկալվել էին կուտակային կենսաթոշակային ֆոնդերի կառավարիչ Ամունդի ԱԳԲԱ ընկերության գործադիր տնօրեն Ժան Մազեջյանը, գործադիր տնօրենի տեղակալ ֆոնդերի կառավարիչ Հրայր Ասլանյանը եւ նույն ընկերության մարքեթինգային հաղորդակցությունների պատասխանատու Զարինե Եղիազարյանը։ Ընկերության գործադիր տնօրեն Ժան Մազեջյանի խոսքով Ամունդի ընկերությունը Հայաստանի տնտեսության մեջ գումարներ է ներդրել ու շարունակելու է ներդնել հայկական ընկերությունների եւ տնտեսության մեջ։ Մազեջյանը նշել է նաեւ, որ երբ ֆինանսավորում են պետությանը կամ հայկական ընկերություններին, դա նշանակում է, որ այդ գումարները հայ ժողովրդինն են, այսինքն սա իր հետ բերում է լրացուցիչ անկախություն։ Գիտեք, որ ֆինանսական շուկան այդքան զարգացած չէ եւ մենք էլ գործենք զարգացնել, բայց հատկեզատ նորեն որնանք ներդրումներն են հայկական ընկերությունների մեջը եւ Հայաստանի տնտեսությունի մեջը։ Եվ արդեն օրինակ եւ իշանագեն կներ մանավան որ մեր գումարները բավական լաջին եւ քիչ մը հետո ռայրը ծիզի գներգացնե մեր ծիվերը ինչպես դոպացանան եւ ասալ մեծ բախտն է հատկեզատ չմորանան որ երբ որ գֆինանսավորենք բյուջեը կամ հայկական գրությունները դնշանագե որ այդ փողերը հայ ժողովրդին փողնի դնշանագե որ Հայաստանի համար ավելի անգախ գտնա փուսեն մյուսերգերներուն դեպքի դեք որ ուդարները գոֆինանսավորեն բա ական անգախջի եւ հիմա հայ ժողովուրդը գոֆինանսավորի հայ բյուջեը եւ հայկական ընկերությունները ումեն այսալ գոպարցացնի անկախությունը երկերեն։ Ընկերության ֆոնդերի կառավարիչ Հրայր Ասլանյանը նշել է, որ իրենց կենսաթոշակային ֆոնդերի կատարած ներդրումների 66%-ը Հայաստանում է արված, իսկ մնացած մասը դիվերսիֆիկացված է ամբողջ աշխարհում։ Եթե այս ամենը փորձենք գրաֆիկորեն ներկայացնել, այստեղ տեսնում ենք, որ 557 միլիարդը ինչպես է պաշտված, հիմնական մասը, ինչպես հովիկը նշեց, Հայաստանի հանրապետությունում է, 66%-ը Հայաստանի, իսկ մնացած մասը դիվերսիֆիկացված է ամբողջ աշխարհում, Ամերիկայի Միացյալ Նահանգներից մինչև Նոր Զելանդիա, եւ տեսնում ենք, որ Հայաստանում արդեն ունենք բավականին շատ ակտիվների դասեր, մեր ավանդական ավանդներ եւ պետական պարտատոմսեր, մա դրանց իլերումն ունենք, ինչպես նշեցի, դրամական շուկայի գործիքներ Հայաստանում, ունենք Եվրոմիություն Հայաստան ՓՄՁ ֆոնդ, ունենք արդեն կորպորատիվ բաժնետոմսեր, ունենք հայաստանյան բաժնետոմսեր առաջին անգամ, որը խոստումնալից է եւ այն ակտիվությունը, որ մենք տեսնում ենք պոտենցիալ թողարկողների մոտ, մեզ հույս է ներշնչում, որ մենք կարճ ժամանակ անց ավելի դիվերսիֆիկացված ֆոնդեր կունենանք Հայաստանում։ Խոսելով նոր նախաձեռնությունների եւ ներդրումների մասին, ընկերության մարքեթինգային հաղորդակցությունների պատասխանատու Զարինե Եղիազարյանը ասել է, որ նրանք տեղայնացնում են ֆինանսական Ամունդի ակադեմիան, որը իրենից ներկայացնում է առցանց ուսուցման ծրագիր եւ համագործակցության արդյունքում ուսանողներին անվճար տրամադրվելու են Ամունդիի բովանդակությունը։ Խոսելով ակադեմիայի մասին, Եղիազարյանը նաեւ մանրամասներ է հայտնել։
Ամենդիատ բա ակադեմիան միտված է խթանելու ֆինանսական գրագիտության բարձրացմանը եւ մենք այն համոզունքին ենք, որ իրազեկված ներդրողները նպաստելու են ավելի լավ ֆինանսական շուկա եւ ավելի լավ ֆինանսական էկոհամակարգ ձևավորելու։ Ակադեմիան բաղկացած առաջարկում է 4 ուղություն սկսնակների համար, հա, հիմնարար կոնտենտ, փորձագետներ ունենալու համար, CFA բովանդակության հիման վրա, որ իրենից ներկայացնում է հավատարմագրված ֆինանսական վերլուծաբանների համար նախատեսված վերլուծություններ եւ առցանց դասընթացներ եւ առանձին ուղություններ լինելու ESG-ին, որի ուղղությամբ ամենդին ամբողջ աշխարհում առաջամարտիկ է։ ESG-ն նույն բնապահպանական, սոցիալական եւ կառավարչական սկզբունքներն են, և ամունդին իր ներդրումները մինչև 2025 թվականը 100%-ով համապատասխանեցնելու է այս սկզբունքներին։ Ամունդին աշխարհում ներկայացված է 35 երկրներում, որոնցից մեկը Հայաստանն է։ Ընկերությունը Հայաստանում է ներկայացված 2013 թվականից։ Առաջին լրատվականը շարունակում է ձեզ պատմել համաշխարհային քաղաքակրթական նշանակություն ունեցող քաղաքների երկրների մասին։ Հռոմ, հավերժական քաղաք, քաղաք, որտեղ պահվում են համաշխարհային մշակույթի գանձերը։ Իտալիայում հայերը սկսել են բնակվել դեռևս հռոմեական ժամանակաշրջանից, միջնադարյան ժամանակաշրջանից առաջին տեղեկությունները 6-ից 7-րդ դարերի են։ Հայեք, գորացեք։ Պաստված է, որ 1500-ից արդեն հայ ընտանիքներ եղել են Հռոմում եւ ամբողջ Իտալիայում։ Իսկ ինչպես են փոխվել, տրանսֆորմացվել դարերի ընթացքում մարդկային մեղքերը։ Պարտանում ենք, որ մենք սահմանագույն ազգ ենք, սա մեղք է թե չէ։ Բոլոր հայերը, ովքեր Հռոմում եղել են կամ ամբողջ Իտալիայում են եղել, իրենց ազգանունը Յան ունենալով տրոշմեցին Իտալիո պատմության մեջ։ Այս տարածքի առաջին իսկ գտածոները
մեզ թույլ են տալիս ասելու, որ վերին շերտերը հիմնականում վերաբերում են մեր թվականության առաջի երկրորդ տարերին։ Մի քանի րոպե առաջ մեր օրիորդներից մեկը գտել էր մոզաիկի քարի մի նմուշ։ Գերեզմանոցը ոչնչացնում է քաղաքը, ավազահանքերը ոչնչացնում են քաղաքը։ Թվում է, թե մենք այնքան հուշարձան ունենք, որ կարելի է մեկի վրա ուշադրություն դարձնել, մյուսի վրա ոչ։ Պատմական և հնագիտական առումով վաղը մյուս օր Հայաստանը անապատ կդառնա։ Բոլորը ամեն ինչ գիտեն, բայց սայլը դեռևս տեղ։ Եթե լինի համապատասխան ծառայություն, որ անմիջապես պեղումներից հետո կանցնի ամրակայման, վերականգնման աշխատանքներին, այս բոլոր օբյեկտները շատ շուտ կմտնեն զբոսաշրջային շրջանառության մեջ։ Շարունակում ենք աշխատանքը։ Իշխող քաղաքացիական պայմանագրում ստորագրահավաք են սկսել արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի պաշտոնանկության հարցը քննարկելու համար։ Երեք հաղորդել է Ազատության ռադիոկայանը, սա հաջորդում է փոխնախարարի պաշտոնում Սիրվարդ Գևորգյանի նշանակմանը։ Խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանը նախաձեռնության հեղինակներին չի բացահայտել, նաև չի պարզաբանել նախարար Մինասյանի աշխատանքը ինչով և որ հարցերում չի գոհացնում իրենց նա առաջարկել է սպասել ստորագրահավաքի արդյունքներին, անգամ չի հստակեցրել ինքը միացել է, թե ոչ, սա այն տիպի հարց է, որ խմբակցության այս կամ այն անդամը ճիշտ չի լինի, որ հանդես գա ինչ-որ կարծիքով և այլն։ Սա պետք է լինի հավաքական տեսակետ, որը պետք է ներկայացվի վարչապետին, ասել է Աղազարյանը։ 2019 թվականին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրքի շնորհանդեսին մասնակցած Սիրվարդ Գևորգյանը մոտ 20 օր առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ նշանակվեց արդարադատության փոխնախարար, հիշեցնում է ռադիոկայանը։ Նշանակումից անմիջապես հետո համացանցում տարածվեց Գևորգյանի լուսանկարը երկրորդ նախագահի դստեր հետ։ Ռոբերտ Քոչարյանի հեղինակած գիրքն էլ ձեռքին։ Նորանշանակ փոխնախարարն անգամ պարզաբանում տարածեց, թե երկրորդ նախագահի հետ կապ չունի։ Կուսակցական վերջին նիստին մասնակցած Հովիկ Աղազարյանը հաստատում է, Գրիգոր Մինասյանի կադրային քաղաքականությունից թիմում դժգոհություն կա, չնայած Սիրվարդ Գևորգյանը Նիկոլ Փաշինյանի որոշմամբ է պաշտոնավարում, միևնույն է, Գրիգոր Մինասյանից դժգոհ ԿՊԱ-ականների համբերություն Նստաղազարյանի հատեց Գևորգյանի նշանակումից հետո։ Բաժակի մինչև վերջին կաթիլը չլցվի, բաժակը չի համարվի լիքը, և նաև եթե դու երկրաչափական պրոգրեսիայով ես շարժվում, մի պահ առաջ բաժակը լինում է
կիսով լծված, հաջորդ պահին արդեն լիքը լծված, նշել է Հովիկ Աղազարյանը։ Ստորագրահավաքին միացել են տասնյակ պատգամավորներ, թե ովքեր են հայտնի չէ, ԿՊԻ-ից չեն մանրամասնում։ Պատգամավոր Բաբկեն Թունյանը ևս հրաժարվել է հստակեցնել միացել է արդյոք ստորագրահավաքին, թե ոչ, իսկ Գրիգոր Մինասյանի աշխատանքին ասած չի կարող գնահատական տալ, ոլորտին չի դիրապետում։ Որոշում կկայացնի թիմակիցներին լսելով։ Ես չեմ կարող մեկնաբանել, որովհետև ինքս այդ դաշտի մասնագետը չեմ եւ այդ ոլորտի կարգավորումների, որոշումների, քայլերի վերաբերյալ, երբ որոշում եմ ունենում կայացնելու կամ քվեարկելու, հենվում եմ իմ գործընկեր պատգամավորների տեսակետների վրա, որոնք ավելի գիտակ են այդ հարցում։ Ասել է Թունյանը, Թունյանի թիմակից մասնագիտությամբ արվեստաբան Լուսինե Բադալյանին միջդեռ ոլորտից տեղյակ գործընկերների խորհուրդը պետք չէ։ Նա առանց այն էլ նկատել է, ինչպես ինքը ձևակերպել է որոշ անարդարություններ և կարծում է դրանց դեմ պետք է պայքարել խորհրդարանական բոլոր լծակներով։ Հերքեց, թե նաև ինքն է ստորագրահավաքի նախաձեռնողներից, բայց ասաց ցանկացած պաշտոնյայի թերացում, այդ թվում Գրիգոր Մինասյանինը, պետք է քննարկել։ Ես ինքս խնդիր եմ տեսնում կադրային քաղաքականության մեջ և ոչ միայն վերջին նշանակումը, բացարձակապես անձնական վերաբերմունք չունեմ և չեմ առանձնացնում որևէ մեկ նշանակում, բայց կարծում եմ, որ կադրային քաղաքականությունն ունի տերություններ, ընդգծեց Բադալյանը։ Արդյոք քաղաքացիական պայմանագրում կոնսենսուս կա, որ արտահարդատության նախարարը պաշտոնան կարվի պարզ չէ, իշխանական պատգամավորները բաց չեն խոսում։ Ըստ Հովիկ Աղազարյանի, երկու տարվա պաշտոնավարումից հետո թիմում նաև խնդրահարույց են համարում այն, որ Գրիգոր Մինասյանը Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան երրորդ նախագահի պեսա Միքայել Մինասյանի եղբայրն է։ Այստեղ գոյություն ունի իր եղբոր ֆակտորը, իր հայրիկի ֆակտորը, դրանք բոլոր դեպքերում հանրային կարծիքի վրա իրենց ազդեցությունն ունենում են, ինչքան էլ մենք կարողանանք վեր կանգնել շատ հարցերից, դրանք իրենց ազդեցությունն ունենում են, ասել է Աղազարյանը։ Ինքը 40-ամյա Գրիգոր Մինասյանը որևէ կերպ չի մեկնաբանել իր հնարավոր պաշտոնանկության գործընթացը, արդարադատության նախարարությունից առաջարկել են գրավոր պատասխանել։ Հյուրս արդար Հայաստան կուսակցության նախագահ փաստաբան Նորար Նորիկյանն է։ Պարոն Նորիկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, անակնկալ էր Մինասյանի հրաժարականի պահանջով ստորագրահավաքը, թե ոչ, թե իսկապես հասունացել էր դժգոհություն նաև քաղաքացիական պայմանագրի ներսում։ Ինչպես է գնահատում։ Շնորհակալ եմ։ Նախ ինքը իրադարձությունն է որպես այդպիսին, փաստը բավականին յուրօրինակ է, բայց իմ կարծիքով շերտեր կան, որոնք թաքնված են և մեր հանրությանը հասանելի չեն։ Ես անկեղծ ասած խիստ կասկածում եմ, որ ԿՊ խմբակցության անդամները կարող են սեփական նախաձեռնությամբ, այսպիսի նախաձեռնությամբ հանդես գալ և կառավարության որևէ անդամի անվստահության հարց բարձրացնել։ Խիստ կասկածում եմ, որ դա նրանց նախաձեռնություն է, ենթադրում եմ, որ գործադիր իշխանությունից կամ անմիջապես Նիկոլ Փաշինյանից ուղիղ հրահանգ են ստացել այսպիսի գործընթաց սկսելու, նախ հանրությանը ցույց տալու մի հանգամանք, որ տեսեք ԿՊ-ն ինչպիսի կառույց է, որ իրենք ինքնաքննադատությամբ են զբաղվում, ցույց են տալիս սեփական թերությունները և սեփական կառավարության անդամին անվստահություն հայտնելու հարց կարող են բարձրացնել, կամ եթե իսկապես այդպես է և ԿՊ խմբակցության անդամները իսկապես ինքնուրույն են այդպիսի քայլ ձեռնարկել, սա խոսում է բոլորովին այլ հանգամանքի մասին, որ ինքնագլուխ գործունեություն են իրականացել, այդ կառավարությունը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը անտանելի գոհ են Գրիգոր Մինասյանի աշխատանքից, բայց չգիտես ինչ որ տասնյակ ԿՊ-ական պատգամավորներ առույթ տես, որ դժգոհ են արտարադատության նախարարից, նոր հիշել են, մտաբերել են, որ նա հանրահայտ մի շիկի եղբայրն է, որ նրա հայրը մեղադրվում և հետախոզվում է կոռուպցիոն բնույթի հանցագործությունների կատարման մեջ, որ նրա հարազատ եղբայրը Հայաստանի ամենակոռումպացված ընտանիքի անդամներից մեկն է։ Բա ո՞ր նշանակում էր այդ մարդը արտարադատության նախարար, այդ ձեր դժգոհողներդ ուր էիք, ինչու՞ ձեր վարչապետի ուշադրությունը չէիք հրավիրում, թե գող լինելու առիթ կա մեկ երեք գուցե վարչապետը եւ նրա թիմը կառավարությունը։ Այստեղ այստեղ ուրիշ խնդիր կա, այնպեսի տպավորություն է, եթե ձեր ասածը համապատասխանում է իրականությանը, որ այդ պատգամավորները մնացած կառավարության մնացած անդամներից գոհ են, արդարադատության նախարարի աշխատանքից էլ դժգոհ են։ Հիմա մտա ասեք, տեսնենք այն մնացած նախարարները այդ ինչով են տարբերվում, այդ ինչ գոհունակությամբ են աշխատում, որ փարատել են ձեր բոլոր մտահոգությունները, իսկ արդարադատության նախարարը Պանոկյան, բայց ընդունեք, որ արդարադատության ոլորտը դատական համակարգ եւալ են ամենաշատ քննադատողներից են։ Եկեք ընդունենք, որ այդ ամենաշատ քննադատողներից մեկն էլ ես եմ, բայց մենք չենք քննարկում ոլորտի թերությունները, մենք
կոնկրետ ձեր կողմից բարձրացված հարցը ես այդպես հասկացա, ԿՊ-ի ներսում իշխող կուսակցությունը բարձրացրել է մի խնդիր իրենց որևէ անդամներից մեկին անվստահություն հայտնելու համար, այն որ Նիկոլ Փաշինյանը չեն բացառում որևէ փուլում այդ նախարարին կարող է դարձնել հերթական մատաղացու գառը, ես չեմ կասկածում, եւ այդպես էլ կլինի ինչ որ մի փուլում, դա արդեն հաշվարկ է քաղաքական, թե որ փուլում Նիկոլ Փաշինյանը այդ քայլին կգնա, ինքը հնարավոր է այս պահին պահպանի Գրիգոր Մինասյանի պորտֆելը, փորձելով ինչ-ինչ այսպես ասած կախյալ վիճակում պահել այդ անձին, ցանկացած պահի նրան ազատելով արտադրության նախարարի աշխատանքից, կամ օգտագործի պատե առիթես այս ամեն ինչի հիմքում, այլ կերպ ասած, ոչ թե ոլորտում արկա ձախողումներն ու բաստողումներն են, այլ 4 ԿՊ-ական քաղաքական հաշվարկ է։ ԿՊ-ն մոտիկանում է խորհրդարանական ընտրություններին, որքան մոտիկանում նրանք փորձելու են պոպուլիստական էլ ավելի վառ գույներով հանդես գալ հանրությանը։ Նորից հիշեցնել եմ, հնարավոր է այսպես նաև խոշոր ձերբակալություն։ Այո, այո, մատաղացու գառներ ի հայտ բերել, հանրությանը ցույց տալ, սեփական թիմակիցներին կներեք ինձ տերմիներով ասել ծեփել պատերին, սեփական թիմակիցներին ուրեմն պատասխանատվության ենթարկելու process սկսել, սա ձեռագիր է, որը իրենց ուրեմն ընկալումներին խորտ չէ։ Հետաբար ինձ համար հարցը հետևյալն է, քաղաքական հաշվարկն է հետաքրքիր, ինչ հաշվարկ է դրված այս գործընթացի հիմքում եւ ինչու է ընտրվել հենց այս ժամանակահատվածը։ Նորից եմ կրկնում, ես հեռու եմ այն մտքից, որ ԿՊ խմբակցությունում կարող է լինել մեկ մարդ, որը կարող է ինքնակլուխ Նիկոլ Փաշինյանի կամքին հակառակ որևէ քայլ անի, կամ այդ մարդը կամիկաձեներ են այդ 10 հոգին, կամ այսպես ասած ինքնագործունեությամբ եմ զբաղվում, որը գրեթե բացառում եմ, ուղղակի կատարում եմ Նիկոլ Փաշինյանի հրահանգը, ինչ որ մի փուլում, ինչ որ քաղաքական խնդիր լուծելու համար։ Եթե այս ամենը Գրիգոր Մինասյանը չի հասկանում կամ չի գիտակցում, ինքը կամ ուղղակի քաղաքականությունից բան չի հասկանում, կամ էլ իսկապես լրիվ ուրիշ տրամաբանություն կա նրա գործողություններում։ Ահա այսքան։ Պարոն Նորիկյան, դուք ընդհանրապես այս գործընթացը կապում եք վերջին այսպես նշանակման հետ, որից հետո եթե չեմ սխալվում, մեր տաղավարում մենք առիթ ունեցել ենք հարցազրուցելու, այ դուք կապում եք արդյոք, որովհետև հանրային բավականին մեջ այսպես ցասում եղավ համացանցում, տեսան գրառումներ, փոխնախարարի նկարը բոլոր տեղերում կար, ինչպես է Ռոբերտ Քոչարյանի գիրքը գրկում նկարվել նրա դստերը։ Ես գիտեք ինձ, ես չէի այդ իրադարձությունը այդպես ասած ֆետիշացնել, որովհետև այդ աղջիկը միջև էլ աշխատել է նույն նախարարությունում գլխավոր քարտուղարի պաշտոնում, եւ հետո այնպես չի, որ այդ աղջիկը ձերքին Քոչարյանի նկարով գիրքն է եղել Քոչարյանի կաբինետում, Քոչարյանի մերձավորագույն թիմում, այսօր այնքան մարդ, այնպիսի մարդիկ կան, որոնք Քոչարյանի նկարը տարիներով ինձ գլխավերևին են պահել։ Այնպես չի, որ Քոչարյանը այդ աղջիկա Նիկոլ Փաշինյանը այդ աղջիկա ձեռքին տեսավ Քոչարյանի նկարով գիրքը, այսպես սաստիկ զայրացավ ու որոշեց արտադրության նախարարին հեռացնել։ Ես նորից եմ կրկնում, սա քաղաքական հաշվարկ է, փորձ է արվում այդ տղային լիկվիդացնելով հանրության մոտ տպավորություն ստեղծել, որ Սերս Նիկոլ Փաշինյանը Թուրքիա ցակին ձեռքին պայքարում է նախկին իշխանությունների մնացորդների դեմ եւ այլևս չի հանդուրժում որևէ նախկին իշխանության հետ համակցված կամ աղերսված որևէ անձնավորության։ Այսինքն համակարգի արկա թերությունները, ձախողումները Նիկոլ Փաշինյանը ինքը չի տեսնում այս 6 տարի, որիորդ արտադրության նախարարն է փոխվում կամ փոխվելու, որիորդ թող ցույց տան 6 տարվա ընթացքում այն ֆունդամենտալ փոփոխությունները, այն բարեփոխումները, որոնք մեր կյանքի որակը շրջադարձային առումով փոփոխել են։ Դա այս առումով սեփական, կուսակցական, քաղաքական հաշվարկն է ու խաղն է։ Սա ուրիշ բան պետք է փնտրել։ Կադրային խնդիրն է, քաղաքականությունն է պատճառ, որ այդ ոլորտներում, այդ գերատեսչություններում փոփոխություններ չեն եղել, հանրային ակնկալիքները չեն արդարացել։ Նաև, նաև կադրային սխալ քաղաքականությունը, կադրային ռեսուրսի ոչ ռացիոնալ օգտագործումը։ Գիտեք, արտադրության նախարարությունը շատ բարդ նախարարություն է, իր կառուցվածքային ստորաբաժանումներով, առանձնացված ստորաբաժանումներով, ուղղություններով, ռազմավարական ոլորտների առումով, արտադրության նախարարության համակարգում այնպիսի ոլորտներ, ինչպիսիք են պրոբացիայի ինստիտուտը, քերակատարողական ծառայությունը, դրանք այնպիսի բարդ համակարգեր են,
բայց չի կարող որևէ նախարար այսօր պարծենալ գլուխ գովել կամ բաց ճակատով ներկայացնել ներկայանալ ժողովրդին եւ հաշիվ տալ ու պնդել որ քրեակատարողական հիմնարկներում իրականացվել են այնպիսի շոշափելի փոփոխություններ քրեական ենթամշակույթի ծավալն է նվազել, ամբողջ թմրամիջոցների շրջանառության ծավալն է նվազել, քրեակատարողական հիմնարկներում քրեացի երևույթներն են պակասել, դատապարտված անձինք վերասոցիալականացվել են, պրոբացիայի ինստիտուտը ծառայել է իր նպատակին, ես էլ չեմ խոսում մնացած ուրիշ ոլորտների, նոտարական համակարգը, այլ մնացած արտադրության նախարարությանը վերապահված իրավասությունների շրջանակներում, ես չեմ խոսում նաև Հայաստանի Հանրապետության օրենսդրության կատարելագործմանը առումով արտադրության նախարարությանը վերապահված իրավասությունների շրջանակում իրենց թույլ տված սխալներն ու բացթողումները, ամբողջ կառավարության նորմատիվ ակտերի բազայի ուրեմն որակյալ աշխատանքի փոփոխությունների արդյունքը ես չեմ տեսնում, դուք տեսնում եք։ Պարոն Օրիկյան, հետաքրքիր է, օրինակ դուք նշեցիք այս ամենը 26 թվականի ընտրությունների նախապատրաստելու փորձ, քաղաքական ակցիա եւ այլն, բայց օրինակ ինչ է կատարվում մյուս, այսպես ասած, ընդդիմադիր դաշտում, Բագրատ Գալստանյանը հայտարարեց հոկտեմբերին այսպես ակտիվ պայքար սկսելու, քաղաքական տարբեր ուժերի հետ կոնսուլտացիաներ սկսելու, նախ ուզում եմ իմանալ, հերթը ասել է ձեր կուսակցությանը, թե ոչ հրավեր եղել է մասնակցել։ Ինձ հրավիրել են այս վերջի հանդիպմանը, ես մերժել եմ մասնակցել նրանց հանդիպմանը, չենք մասնակցել, ավելին ես խորապես համոզված եմ, որ թե գործող իշխանությունը, թե ինստիտուցիոնալ կամ տիտղոսային ընդդիմությունը եւ Գալստանյանի կողմից նրա աջակցողները հերթական անգամ թող են փչում ժողովրդի աչքին, ինձ համար իսկապես վիրավորական է, որ երկրի քաղաքական համակարգը ժողովրդին խաբելու, ժողովրդին մոլորեցնելու սինխոստուններ տալու միջոցով փորձում է ռեյտինգ ապահովել ու փորձում է մնալ քաղաքական ջրի վրա, այսպես ասած։ Կտեսնենք, թե ինչ իրադարձություններ են տեղի ունենում, բայց տարածուրեն անցած տարի այսօրին ես մի հրապարակում էի արել հետևյալ բովանդակության, որ չի կարելի հերթական անգամ մանիպուլյատիվ լոզունգներով ու կոչումներով փորձել ժողովրդին հանել փողոց, վերջում կոնտրակտ աշտակի առաջ կանգնեցնել, կյանքը ապացուցել է Հագիլի Սիրանուշ, Հայաստանի Հանրապետությունում հանցագործը չի կարող ընդդիմություն լինել, կոռուպցիոները չի կարող ընդդիմություն լինել, օլիգարխը չի կարող ընդդիմություն լինել, երկիրը ապականացնու ասպատակածը, թալանածը չի կարող ընդդիմություն լինել, Հայաստանի Հանրապետությունում ներկայումս ձեր կողմից հիշատակված անձի թիկունքում նրան քաղաքական աջակցություն ցուցաբերող անձ սուբյեկտները երկուսն են, Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը, այդ մարդիկ չեն եւ նրանց սատելիտները չեն կարող Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարական արժեքների իմաստով համարվել դասական ընդդիմություն, որովհետեւ մեր ճունեն մեր ժողովրդի վստահությունը եւ ամենակարևոր խնդիրը, մենք չենք լսել որևէ ալտերնատիվ ռազմավարական ծրագիր, որը հակասության մեջ է այս իշխանության վարած քաղաքականության հետ։ Ես օրինակ չգիտեմ, արտաքին քաղաքականության հետ կապված էլ մենք ելույթներից տեսնում ենք այդ հավասարակշռված քաղաքականության հավասարակշռված քաղաքականությունը, Փաշինյանը նույնպես այդ մասին բալանսավորված քաղաքականության մասին խոսեց Հայաստան Սպյուրք համաշխարհային հայկական երկրորդ գագաթնաժողովին։ Արդի ժամանակահատվածում ռացիոնալ որևէ քաղաքական գործիչ կամ անհատ չի կարող այլ հայտարարություն արել, ուրիշ խնդիր է, որ իրենց հայտարարությունների եւ վարած գործունեության մեջ տարբերությունը որքան է։ Գիտեք ինչ, երբ որ Գալստանյանի կամ Բագրատ Սրբազանի հետևում կանգնած քաղաքական ուժերն են խոսում հավասարակշռված արտաքին քաղաքականության, Արցախի հարցի լուծման, չգիտեմ, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների, պատերազմի ու խաղաղության, պարտության ու հաղթանակի, Արցախի խնդրի հիմնախնդրի լուծման մասին, իմոտ բնական հարց է առաջանում։ Եղբայր, 20 տարի ունեիք իշխանությունը, լուծեիք այդ հարցերը, այդ բոլոր խնդիրները կարգավոր էիք մեր սերնդինել սենց ողբերգական Հայաստան չ բաժին չմնար։ Երբ որ գործող իշխանությունը խոսում այդ ձեր կողմից մատնանշված քայլերի մասին, ասում եմ, ո՞վ է խանգարել ձեր ձեռքին, բա 6 տարի ինչու եք հակառակն անում, 6 տարի ինչու եք ամենից ձախողում, այսինքն գիտեք ինչ, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, ես Հարգելի Սիրանուշ, անկեղծ եմ ասում, դուք երևի չեք գտնի աշխարհում որևէ այլ երկիր, որի քաղաքական էլիտան բաղկացած լինի բացառապես այն ուժերից,
որոնք Հայաստանը իրենց երկիրը հասցրել են այսօրին։ Նայեք մեր պարլամենտի խճանկարը, բացառապես այն ուժերն են, այսինքն գործող իշխանություններն ու նախկին իշխանություններն են, որոնք Հայաստանը հասցրել են այս ուժի։ Այս վերջերս ես հայտնաբերել եմ, այո, այդ իրենց միավորման պատճառը որն է, իրենց գործունեության ու գոյության երաշխավորի մեկը մյուսի գոյության երաշխավորի պատճառը որն է։ Ես դες հավաստիացնում եմ, իրենց դուք լսել եք, դուք ծանոթ եք, չէ՞, վստահ եմ, իրենց խոսույթը որն է։ Իրենք Նիկոլը նախկիներն են մեղադրում Արցախը կործանելու մեջ, Հայաստանը կործանելու մեջ, նրանք Նիկոլին են մեղադրում Հայաստան ու Արցախը կործանելու մեջ։ Իրականում իրենք երկուսն էլ հասկանում են, որ Արցախի կործանման եւ Հայաստանի պետականությունը վտանգի առաջ կանգնեցնելու գործում գրեթե ունեն համապարտ եւ հավասարազոր պատասխանատվություն։ Եվ այդ խարանը մեկը մյուսից հեռացնելու համար իրենք անընդհատ այդ խոսույթի մեջ են։ Մեկը արդարանում է, մյուսը հարցակվում է, մեկը մեղադրում է, մյուսը արդարանում է։ Ուրիշ խոսույթ, ուրիշ օրակարգ գոյություն չունի։ Հետևաբար, քանի այս ուժերն են, իրենք չեն թույլ տալու, ամեն ինչ անելու են խանգարելու, որ Հայաստանում ուրիշ օրակարգ ձևավորվի, ուրիշ քաղաքական ուժեր գան։ Օրինակ, մեր նման քաղաքական ուժերը եթե գան իշխանության մեջ, ինչ պետք է ասեն։ Ոչ են կանգնելու ասել Արցախը դուք կործանել եք, ոչ են ասելու երկիրը դուք թալանել եք, ոչ են ասելու մարտի 1-ն ու հոկտեմբերի 27-ը դուք եք կազմակերպել, ոչ են ասելու դուք Հունաստանում կղզիներ ունեք, ոչ են ասելու Արցախը դու ծախել ես դավաճան։ Դրա համար էլ այս երկու ուժերը իրար պահելով զավթել են քաղաքական դաշտը ու չէ թողնում ուրիշ քաղաքական ուժեր առաջ գան, զարգանան, ընդլայնվեն, մեծանան։ Բայց քանի այսպես է, ես զգուշացնում եմ մեր ժողովրդին, այս ուժերը վերջնական կործանման են տանելու մեր երկիրը, սեփական կաշին փրկելու համար։ Ժողովրդին արեստացին օրակարգերում պահելու շրջանակներում իրենք փորձելու են, Նիկոլը փորձելու է 2026 թվականին վերարտադրվել, այս մարդիկ փորձելու են ռևանշի միջոցով վերադառնալ իշխանության, արդյունքում ժողովրդին օգտագործելով որպես գործիք հերթական պերմանենտ քաղաքական արկածախտրության են տանելու։ Եվ ես այո զգուշացնում եմ եւ զգուշանում եմ, Աստված մի արածե հանգարս մեկ անգամ էլ Երևանի կենտրոնում արյուն թափվի։ Մենք չունենք այդ ռեսուրսը, մենք այդ շռայլությունը չպետքա թույլ տանք։ Մենք որևէ մեկին, որևէ քաղաքական ուժի ձեռքին կամ քաղաքական անհատի ձեռքին մեր երկրին ու ժողովուրդը չի կարող։ Բայց այդպեսի վտանգ տեսնում եք, պարոն Նորիկյան, մենք տեսանք այս անդիմադի շարժման տարբեր հատվածներում որքան էլ բախումներ եղան, այն ամենայնիվ հնարավոր եղավ կանխել բանաչասավարն։ Տարածուն են 5 օր առաջ այս իշխանությունը հուշկու կերպով քնչական կոմիտեն տարածեց հաղորդագրություն, այո, մարդիկ են ձերբակալվել, կալանավորվել, մարդիկ կան իրենց քաղաքական տարբեր հոսանքների ներկայացուցիչներ, որոնք այդ գործընթացը նմանեցնում են հոկտեմբերի 27-ի, այսպես ասած, ոչրագործությանը, փորձում են ինչ-ինչ քաղաքական երանգներ հաղորդել։ Այսինքն Հայաստանը մի երկիր է, որտեղ նման զահրուրելի ոչրագործություններ տեղի են ունեցել, այսինքն Երևանում արյուն չի տապվել իշխանության համար։ Հետաբար, սեր Աստծո, ես այն մարդկանց թվին եմ դասում, որ մշտապես դեմ է եղել որևէ հակաօրինական երևույթների, չի կարելի ոչ մի իշխանություն չունեն արժեքը, որի համար պետք է արյուն թափվի։ Ես հազար անգամ կներեք, ուրեմն չեմ կարող կոպիտ բարեր չօգտագործել, բայց զերս մնամ այդ բարերից։ Չի կարելի թույլ տալ, որ հանուն իշխանության վտանգի տակ դրվի Հայաստանի հայ ժողովրդի արժանապատիվ ապագան։ Ես գործող եւ նախկին իշխանությունների այս հակադրությունից ոչինչ չեմ բացառում։ Պարոն Նորիկյան, լավ, ի վերջո, քանի որ հենց անդրադարձակ քնչական կոմիտեի տարածած հաղորդակցությանը, դուք ինչպես եք գնահատում, այ շատերը նշում են, որ շատ իրավապաշտպաններ նաև մեր եթերում նշում են, որ հաղորդակցությունը ակնհայտորեն կիսատ էր։ Ինչու 7 հոգի, ովքեր էին այդ 7 հոգին, Ռուսաստանի Դաշնությունում ովքեր են նրանց պատրաստել, վերապատրաստել եւ այլն։ Այսպիսի հայտարարություններ են եղել, դուք օրինակ ինչ եք կարծում, պարոն Նորիկյան, սա ավելի շատ ահաբեկչության, հեղաշրջման փորձեր, ի՞նչ է։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ասել, տեղեկատվության իսկապես սահմանափակ տեղեկատվություն է եւ ես չեմ կարող ամբողջությամբ ասել, բայց որոշակի թերահավատություններ կան
Գիտեք ինչ, որովհետև տարածվել մի քանի ամիս առաջ Երևանի նախին քաղաքապետ Ալբերտ Բազեյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում առուցվեց, թե իբր Ալբերտ Բազեյանը այլ անձանց հետ նախապատրաստում էր, եթե չեմ սխալվում, հենց նույն մեղադրանքներ Նիկոլ Փաշինյանի ֆիզիկապես ոչնչացնելու եւ իշխանության գալու համար։ Հետո անցավ մի քանի ամիս, անց Ալբերտ Բազեյանը ազատության մեջ է, հարգանքս պարոն Բազեյանին, ես իր անձը չեմ քննարկում, ես բացարձակապես այլ իրավիճակ եմ քննարկում։ Ավելին, երկու տարի առաջ կարծեմ նմանատիպ մեղադրանքի մասին խոսվում էր Արթուր Վանեցյանի կողմից, ենթադրաբար Նիկոլ Փաշինյանին իշխանությունը կամ զավթելու կամ նրան ոչնչացնելու, քիշեք, էլի տես մի, այսինքն այնքան արժե զրկվեց այս տիպի հայտարարությունները, այնքան անլրջացվեց այս պրոցեսը, որ ես հիմա որևէ համոզմունք չունեմ, որ այս գործով հայտարարված հայտարարության հիմքում այնպիսի անհերկելի ուրեմն փաստեր կան, որոնք իսկապես վկայում են այդ անձանց նման մտադրության մասին։ Կապրենք, կտեսնենք, լավ չի, եթե հիմնավորվի, որ նման բանն է եղել, որովհետև ինչպիսի վատ իշխանություն է լինի հեղաշրջման արյամ, զավթելով, որևէ պետական քաղաքական գործի սպանությամբ, որևէ խնդիր չի լուծում։ Կյանքը գոնե մեր դեպքում ապացուցել է, որ ճիշտ հակառակը պետական քաղաքական գործիչների բարձրաստիճան պաշտոնյաների սպանությամբ ավելի լրջագույն խնդիրներ են ստեղծվել հենց մեր երկրի համար։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ գալիս էր իշխանության, նա խոստանում էր բացահայտել նաև այդ հանցագործությունները, օրինակ նախորդ տասնամյակներում 20-30-ից ավել քաղաքական մարտի 1-ի հետ կապված, այո, տեղի ունեցել։ Եվ նաև մարտի 1-ն էր ամենամեծ խոստումը, դուք վերաբացման հետ կապված ինչ կարծիք ունեք։ Ես անլուրջ հարցերի, գիտեք ձեզ ինչքան եմ հարգում, բայց կներեք, ես նման անլուրջ գործերի վերաբերյալ այլևս մեկնաբանություն չեմ տալու, սահմանափակվենք դրանով։ Խափում են ժողովրդին այդ գործերով, իսկսի այո, խափում են, այո, խափում են այդ գործերով, չգիտեմ, թող հույս ունենան իրենք, քրական օրենսգիրքը թե գործող թե նախորդ 2003 թվականին ընդունված քրական օրենսգիրքը ունի վաղեմության ժամկետները, հասկացությունը, ցանկացած մեղադրանքի դեպքում ձեր կողմից մատնանշված գործով մեղադրյալ հանդեսացող անձանց քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետները լրացել են։ Պարզապես կրկնում եմ, հերթական անգամ մոտեկանում են խորհրդարանական ընտրությունները, ավելին ասեմ, իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ այդ նախկին նախագաներից մեկը կամ երկուսը կամ նախկին այդ իշխանության ներկայացուցիչներից շատերը հաճույք են ստանում, որ այս իշխանության ձեռքին վերածվել են ֆուտբոլի գնդակի։ Այս իշխանությունը այս տեղից այս մարդկանց տշում է այն տեղ, այնտեղից տշում է այստեղ, ու այս մարդիկ հաճույք են ստանում։ Իսկ ասում է, այդ գործը հեռանկար չունի, այդ գործը որևէ կերպ չի կարող այնպեսի արդյունք ունենալ, որի հետևանքով Քոչարյանը եւ մնացածը հայտնվեն ճաղերի հետևում։ Այս իշխանությունը բաց է թողել նման լեգիտիմ հնարավորությունը, ոչ միայն բաց է թողել անգիտակցաբար կամ մասնագիտական կարողությունների բացակայության պատճառով, այլ կոնկրետ հստակ քաղաքական որոշման արդյունքում։ 2018 թվականին շատ լավ պատեր ժամանակ էր, որ այս իշխանությունը ճիշտ համապատասխան կարգավորումների եւ ընդունված որոշումների արդյունքում իսկապես պայքարել կոռուպցիայի եւ կոռուպցիոնիստերի դեմ։ Այս իշխանությունը ոչ միայն չի արել, այլ նաեւ լվացել, մաքրել են նրանցից շատերին, եւ այսօր բարոյական տեսանկյունից անգամ անընդունել է այս վարկագիծը, իսկ իրավական, նյութական, տնտեսական, ֆինանսական բավական է մեր հարկատուները, մեր ժողովուրդները ձեր շոուների համար վճարեն։ Վերջիվերջո դատավորները աշխատավարձ են ստանում, դատախազները աշխատավարձ են ստանում, այդ դատարաններում լույսեր են միացվում, ծախսը կատարվում, բարոյապես մաշվում է, ֆիզիկական մաշվածություն են ունենում այդ գույքերը։ Մի մսխեք մեր ժողովրդի կողմից տրված հարկերը, մի մսխեք, անօգուտ, անհեռանկար, անարդյունք գործընթացի մասին եք դուք խոսում։ Պարոն Նորիկյան, դուք անդրադառնում եք հաջորդ ընտրություններին քիչ ժամանակ է մնացել, 26 թվականին։ Ակնհայտորեն ձեր քաղաքական ուժը նույնպես մասնակցելու է, ինչպես եք կարողանալու, այ ինչպես դուք եք նշում, դաշտը ամբողջովին կլանել են իշխանությունը եւ դիմադիր այդ թևը, այս դեպքում ինչպես եք կարողանալու ապրել համոզիչ լինել։ Մեր տիպի կուսակցությունների համար իսկապես դժվար է, ես բաց եմ փակագծերը, ես միայնակ գրեթե անհավանական եւ դժվար եմ պատկերացնում մեր քաղաքական ուժի մասնակցությունը։ Մենք առաջիկայում համապատասխան գործընթացների
մասնակից կլինենք կամ դրա նախաձեռնողը կլինենք, ես ինքս կողմնակից եմ, որ 10-15-20 կուսակցությունները միավորվեն, ընդհանուր մինչև այդ 20 կուսակցությունները լուծավեն եւ ձևավորեն ընդամենը մեկ կուսակցություն։ Մենք որևէ ամբիցիա չենք դրսևորելու այդ առումով, մենք խորապես կողմնակից ենք քաղաքական դաշտի կոնսոլիդացիայի ուժերի, իսկապես այլընտրանքային բևեռի ձևավորմանը, որը իսկապես դեմ է թե գործող իշխանությանը, թե նախորդ իշխանություններին, այսինքն գործող խորհրդարանական ընդդիմությանը եւ նրանց սատելիտերին։ Մենք խորապես համոզված ենք, որ հնարավոր է, որ այդպիսի քաղաքական միավորի բջիջի ձևավորման արդյունքում իրականացնել Բեկում։ Եթե կստացվի այդպիսի շրջադարձային քայլ կատարել, համենայնդեպս ես կփորձեմ իմ նման մտածող մարդկանց հետ այդպիսի քայլի գնալ, այսինքն կոնկրետ հստակ առաջարկներով, հստակ քաղաքական ծրագրով ներկանալ հանրությանը, որ այս քաղաքական ուժերը, այս քաղաքական անատերը միավորվում են այս գաղափարի շուրջ, ներկայացնում են իրապես ռազմավարական այլընտրանք եւ տարբերվող քաղաքական ծրագիր երկիրը այս իրավիճակից դուրս հանելու եւ որակապես այլ հուն տեղափոխելու համար։ Եվ այդ առումով, որի մեջ կլինի նաեւ պատասխաններ Հայաստանի աշխարհակաղակական կողմնորոշման առումով, այդպիսի ուժեր կան, որոնց հետ հնարավոր է այդ դաշինքը կամ համագործակցությունը, պարոն Նորիկյան։ Գիտեք, դուք տեսնում եք, ցավոք սա քաղաքական դաշտի ուժերի մեծ մասի համար այստեղ առանցքային է ոչ թե հանրության կամ Հայաստանի պետական շահերով առաջնորդելու մեջը, այլ մի մասը իրեն համարում է ռուսամետ, ռուսական աշխարհակաղակական ազդեցության ներքո է, մի մասը արևմտամետ աշխարհակաղակական կողմնորոշման ներքո է։ Ես մենք դաշտվում ենք նրա այն կուսակցությունների շարքին, որոնց համար առանցքը Հայաստանի Հանրապետությունն է։ Եթե մեր շահերը համընկնում են արևմտքի շահերի հետ, բնականաբար այս կամ այն հարցի վերաբերյալ, բնականաբար ինձանից ամենից լավ արևմտամետ գոյություն չունի։ Այն հարցերում, որոնց հետ մենք շահերը կարող են համընկնել Ռուսաստանի, Չինաստանի, Հնդկաստանի, Իրանի, արաբական երկրների հետ, բնականաբար մենք կողմնակից ենք հավասարակշռված արտաքին քաղաքականություն վարելու։ Այս առումով ես մի հատ ուզում եմ իսկապես նաև ձեր հերոստատ դիտողներին մտածելու համար, որովհետև ես ցանոթ լինելով ձեր հերոստան ընկերությանը, նաև որոշակյունն ցանոթ լինելով նրանց տրամադրություններին, որոնք իսկապես արևմտյան ավելի շատ հետաքրքրությունների կամ կողմնորոշման կոմունակիստներ են, ժողովուրդ, լսեք, Ադրբեջանը ոչ ԵԱՏՄ-ի անդամ է, ոչ ԱՊ-ի, ոչ ՀԱՊԿ-ի անդամ է, ոչ էլ ՆԱՏՕ-ի անդամ է, ոչ էլ Եվրամիության անդամ է, բայց դա նրան չխանգարեց լուծել իր ազգային խնդիրը։ Ու հիմա Ալիևին ինչ ուզում եք ասեք, ուզում եք համարեք դիկտատոր, ուզում եք համարեք ՀԿ ժողովրդավար, ուզում եք համարեք բռնապետ, ուզում եք համարեք մարտահրավեր, ինչ ուզում եք ասեք, Ալիևը պատմական այս էպոխայում լուծել է իր երկրի թիվ 1 ազգային խնդիրը։ Ես օրինակ համարում եմ, որ ՀԱՊԿ-ն մեզ համար սպառված կառույց է։ Օրինակ մեր իշխանության գալու դեպքում մեր առաջին որոշումներից մեկը հենց այդ կլինի, բայց դա չի նշանակում, որ մենք ներուժ ունենք ՆԱՏՕ-ի անդամ դառնալու։ Ես ուզում եմ, որ մենք ռեալ գնահատենք, սթապ գնահատենք, ռացիոնալ գնահատենք մեր հնարավորությունները։ Խնդիրը շատ պարզ է, Հայաստանը պետքա վարի հավասարակշռված քաղաքականություն։ Սրա մասին է խոսքը եւ պարոն Նորիկյան, մենք նույնը ասում նաեւ իշխանությունը, մենք հավասարակշռված քաղաքականություն։ Բացարձակապես այդպեսի չի։ Ես Հայաստանի Հանրապետությունում մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը վարում է Նիկոլ Փաշինյանի անձնական քմահաճույքներով պայմանավորված արտաքին քաղաքականություն։ Չկա արտաքին քաղաքական դոկտրինա։ Նիկոլ Փաշինյանը մի օր խոսում է բացարձակապես արևմտամետության դիրքերից, մի օր խոսում է ռուսամետության դիրքերից, մի օր, չգիտեմ, 4 տարի առաջ Նիկոլ Փաշինյանը Թուրքիային համարում էր մեր վրա կրակած, մեզ որպես մսաղացի, այսպես ասած, արդյունք դարձնող, դարձրած պետության, բայց մենք այսօր տեսնում ենք բոլորովին այլ դիրքորոշում Նիկոլ Փաշինյանի կողմից։ Գիտեք ինչ, ես իսկապես կողմնակից եմ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Ես դրան ավելին այլընտրանք չեմ տեսնում։ Ես գտնում եմ, որ Հայաստանը պետքա վարի հավասարակշռված արտաքին քաղաքականություն։ Բարավ, երբ որ դու այդպիսի վարկագից պետքա դրսևորեիր, քո քաղաքական հաշվարկները ինչպիսին էին այն ժամանակ։ Հիմա ո՞րն է երաշխիքը, որ դու 2 տարի հետո կամ 1 տարի հետո չես ունենա ուրիշ վարկագիծ։ Այսինքն, արտաքին քաղաքականության դոկտրինը այնպիսի ծավալուն քաղաքական ծրագիր եւ քո ազգային շահերի վրա խարացված փաստաթուղթ պետքա լինի, որ ամեն օր փոփոխական չլինի, խարխուլ չլինի, սրա մասին է խոսքը։ Եվ հետո գիտեք ինչ, քաղաքական ուժը եւ իշխանությունը Սիանուշ տարբեր բաներ են։ Իշխանությունը ոչ միայն պետքա խոսի, այլ նաեւ գործով ցույց տա։ Հասկանու՞մ եք։
Մենք ներկայացնում ենք քաղաքական ուժը, որը իշխանության է հավակնում։ Իսկ գործող իշխանությունը պետք է արդեն իր աշխատանքով ցույց տա։ Իսկ համարում եք ձախողված այս իշխանությանը։ Իրենք էլ են համարում իրենց ձախողված։ Ամեն կառավարության նիստի Նիկոլ Փաշինյանն ասում է, դպրոց չեն կարողանում սարքենք, չգիտեմ ճանապարհ չենք կարողանում սարքել, անարդյունավետ կառավարում ենք իրականացնում։ Ինչա, փայլուն աշխատանքով արդյունքներ ցույց տված իշխանության հետ գործ ունենք։ Դուք ցույց տվեք մեկ ոլորտ, որտեղ իրենք հաջողություն են արձանագրել։ Մեկ ոլորտ։ Ես ներողություն խնդրեմ։ Պարեկային ծառայության հետ կապված նշում է անդադ, որ գոնե այ պարեկների մասով մենք ունենք բարեփոխված վիճակ։ Ես ձեզ առաջարկում եմ պարեկների մասով գնալ Երևանու ոստիկանության շենք, գնալ Մեծամորի ոստիկանության շենք, գնալ ցանկացած ոստիկանության շենք, տեսնել այդ շենք։ Այ հիմա առաջարկում եմ միասին այս հաղորդումից հետո Բարսելոնան Նորքի ոստիկանության շենք։ 50 թվականին կառուցված փտած հատակներով, ավերված պատուհաներով շենքերում դուք չեք կարող ապահովել որակյալ ոստիկանական ծառայություն։ Իսկ գիտեք ինչ, պարեկների արտակին փայլը եւ այդ շքեղ Ռոբերտ Քոչարյանի խանութից գնված ավտոմեքենաներով շրջելը, դա դեռes բարեփոխված ոստիկանության մասին չի խոսում։ Գիտեք ինչ, կյանքը իսկապես դինամիկ զարգանում է։ Ես չեմ ասում պարեկների գոյությունը մեր կյանքում ինչ որ նորություններ կամ հաջողություններ չի արձանագրել, բայց կներեք Նիկոլ Փաշինյանը դրա համար էր եկել իշխանության։ Դա էլ չանեին Սիրանուշ։ 6 տարվա մեջ մի հատ պարեկային ծառայություն էլ չներդնեին։ Լավ կներեք, մենք իսկապես ծայրահեղության մեջ չենք ընկած։ Լավ կներեք, այդ մի գործը արել են։ Հետո դե այդ մեկը նշում են, նաև նրանք, որոնք բավականին դժգոհություններ ունեն, նշում են որպես միակ բարեկային ծառայության որոշ աշխատակիցներից, որոշ ստորաբաժանումների աշխատանքից զգոհ եմ, ես չեմ կարող օբյեկտիվ չլինել, որոշ ստորաբաժանումների որոշ աշխատակիցների աշխատանքից դժգոհ եմ, որտեղ եւ այդ մասին նաեւ հրապարակայնորեն իրենց էլ եմ ասել, օրինակ Երևան քաղաքում ծառայություն իրականացնող եւ Լոռու մարզում ծառայություն իրականացնող բարեկային աշխատողների աշխատավոճում կա էական տարբերություն։ Եվ ինձ համար իսկապես հասկանալի չի, թե Երևանում ինչու է մի օրենքը չի գործում, Լոռու մարզում գործում է կամ այնտեղ մի օրենքը գործում է, նույն օրենքը այստեղ չի գործում։ Սա մասնա խոսքը։ Շնորհակալ եմ պարոն Նորիկյան զրույցի համար, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի Արդար Հայաստան կուսակցության առաջնորդ փաստաբան Նորայր Նորիկյանի հետ։ Դուք դիտում էիք առաջին լրատվականը, ձեզ խաղաղ երեկոյան մաղթում կհանդիպենք։Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում եմ։ Չունեմ երկու շաբաթ գրամ հանգստ տալու։ Շեֆ ջան, ամեն ինչ արել ենք ալֆավիտին համապատասխան։ Զենս որ նայում եմ, դուք այդ ուղերը միջև ետ ձեն եք սովորել։ Էս ինչ ան այդ ցակումով կապել մեծ լախ եք բերել։ Շեֆ ջան, քսեմ ֆիրմա կապել է։ Լսի այ 1.50 մ։ Ֆիրմա քոյկու բույնա։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Իդեալ համակարգից ձեր բերեք բարձրակարգ եւ նորավոճ կերամիկական սալիկների նշված տեսականին։ 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Ֆիրմա Սալիկ է սա։ Սալիկ, ուրեմն Իդեալ։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։
կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդիալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր Բեթիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Այսու հետ ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություն մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական եւ միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ի, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք, ոչ թշնամական պետությունները, ոչ ոք Հայաստանում եւ արտերկրում չի կարող արգելել ձեզ ժամանակին ստանալ որակյալ տեղեկատվություն։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից Հայաստանի տարբեր բնակավայրերից մեկնաբանություններ աշխարհի տարբեր հատվածներից։ Առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։